անխոչընդոտ, այդ բառն էլ այդտեղից գալիս։ Այդ բառը նոր բառ չի։ Այդ բառը բանակցությունների ամենասկզբից ի վեր եղել է։ Եվ առ այսօր էլ ապաշրջափակման ընդհանուր մեծ ծրագիրը պահել, երբ մենք խոսում ենք Ադրբեջանի եւ Նախիջևանի կապի մասին, բխում է Հայաստանի շահերից։ Սա ճիշտ է, բայց ինքը ինչ ասում։ Ասում է, այդ ճանապարհը ինչու եք առանձնացրել։ Մի բան, որը մենք չենք արել։ Ու շարունակում ասում է, այդ ճանապարհը մի անգամ է առանձնացվել։ Ես եմ դա արել եւ դա արել եմ Քիվեսթում։ Այսինքն ինքը ընդունում է, որ ապաշրջափակման կոնտեքստում Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև կապը առանձնացվել է ապաշրջափակումից, մեկ անգամ դա արել է ինքը եւ արել է Քիվեստում, ընդ որում չմոռանանք, որ Քիվեստը Սադարակի պայմանավորվածություններին հաջորդած պայմանավորվածությունն է եղել, այսինքն Լեռնային Ղարաբաղ, ինքը դա փորձում է, հա, ինքը դա փորձում է արդարացնի ասելով ես գիտեի ինչ էի ստանում Լեռնային Ղարաբաղը, բայց մոռանում է, որ Լեռնային Ղարաբաղից հետո նորից Ադրբեջանն է, այսինքն Հայաստանը այդ ստանալով չէր ստանում, այսինքն Ադրբեջանի ապաշրջափակում չէր ստանում, էլի էլ ավելի էր օղակը սեղմվում։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։